Ողջույն բոլորին։ Նախքան դասը սկսելը եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, մի մոռացեք եւ բաժանորդագրվեք ալիքին, ինչպես նաեւ մեկնաբանություններում առաջվա նման թողնելու եմ բանկային հաշվի համար, որպեսզի այն մարդիկ, ովքեր ցանկանում են ալիքին բարեգործություն կատարել, հնարավորություն ունենան դա անելու համար։ Հիմա անցանք 4-րդ տեքստին։ Աստղերի համաստեղությունների մասին է։ Alpha Centauri is a triple star system. Alpha Centauri-ն եռակի աստղային համակարգ է։ One of the three stars in Alpha Centauri is the Proxima Centauri, which is the nearest star to the Earth, except, of course, for the Sun. Alpha Centauri-ի 3 աստղերից մեկը Proxima Centauri-ն է, որը Երկրին ամենամոտ աստղն է, բացառությամբ իհարկե Արևի։ The name Proxima comes from a Latin word which means close. Proxima անունը գալիս է լատինական բառից, որը նշանակում է մոտ։ Տեսեք, հիշում եք, close բառը բացի փակ լինելուց նշանակում էր նաև մոտ։ Մենք անգամ նախադասություններ ենք կազմել, օրինակ գրել ենք I am close to him, այսինքն ես մոտ եմ նրա հետ։ Even though Proxima Centauri is the closest star to the Earth outside of our solar system, it's not really close. Չնայած կամ անգամ եթե Proxima Centauri-ն Երկրին ամենամոտ գտնվող աստղն է, մեր արեգակնային համակարգից դուրս, Solar System նշանակում է արեգակնային համակարգ։ It is not really close. Այն իրականում մոտ չէ։ Interstellar distances are so large that they are almost impossible to imagine. Interstellar նշանակում է միջաստղային, այսինքն միջաստղային հեռավորությունները այնքան մեծ են, որ դրանք գրեթե անհնար է պատկերացնել։ A person traveling in a modern spacecraft would not arrive at Proxima Centauri within this lifetime, or the next, or even 10 lifetimes because the distance is so great. Եկեք հատված առ հատված վերլուծենք։ A person traveling in a modern spacecraft. Ժամանակակից տիեզերանավով ճամփորդող մարդը, spacecraft նշանակում է տիեզերանավ, would not arrive at Proxima Centauri, չէր ժամանի Proxima Centauri, within this lifetime, within նշանակում է ընթացքում, այսինքն այս կյանքի ժամանակահատվածի ընթացքում, or the next, կամ հաջորդ, or even 10 lifetimes, կամ անգամ 10 կյանքի ժամանակահատվածում, because the distance is so great, որովհետև հեռավորությունը այդքան ահռելի է կամ այդքան մեծ է։ Light travels at a speed of 186,000 miles per second, and it still takes light more than 4 years to travel from Proxima Centauri to the Earth. Լույսը ճամփորդում է 186,000 միլ 1 վայրկյանի ընթացքում արագությամբ, այսինքն 186,000 միլ վայրկյան արագությամբ, եւ չնայած դրան կամ եւ մինչդեռ լույսին անհրաժեշտ է ավելի քան 4 տարի Proxima Centauri-ից դեպի Երկիր ճամփորդելու համար։ Alpha Centauri can be easily seen in the night sky without a telescope from certain parts of the Earth. Alpha Centauri-ն կարելի է հեշտությամբ տեսնել գիշերային երկնքում առանց աստղադիտակի, telescope աստղադիտակն է, Երկրի հատուկ մասերից։ It's the third brightest star in the sky out of approximately 6,000 visible stars. Այն երկնքում երրորդ ամենապայծառ աստղն է, մոտավորապես 6,000 տեսանելի աստղերից։ It cannot be seen from most parts of the United States because most of the United States is too far north. Այն չի կարող տեսնվել կամ նկատվել Միացյալ Նահանգների մեծ մասերից կամ շատ մասերից, որովհետև Միացյալ Նահանգների մեծ մասը շատ հեռու հյուսիսային է։ However, it can be seen from the southern parts of the southernmost states. Այնուամենայնիվ, այն կարող է տեսնվել կամ նկատվել հարավային մասերից, հարավային նահանգների հարավային մասերից, այդպես թարգմանենք։
Հետաքրքիր տեքստ էր, հիմա անցնենք հարցերին։ Այսպիսով, the main subject of the text is. Տեքստի հիմնական գաղափարը, այսպես թարգմանենք, այն է, որ the closest stars to the earth, երկրին ամենամոտ աստղերը, modern space travel, ժամանակակից տիեզերային ճամփորդությունը, space բացի հեռավորությունից նշանակում է նաև տիեզերք, the speed of light, լույսի արագությունը, interstellar distances, միջաստղային հեռավորությունները։ Ճիշտ պատասխանը A-ն է, the closest stars to the earth, երկրին ամենամոտ գտնվող աստղերը։ According to the text, which of the following is not true? Ըստ տեքստի, հետևյալներից որը ճիշտ չէ։ Alpha Centauri is composed of 3 stars. Alpha Centauri-ն բաղկացած է 3 աստղերից։ Proxima Centauri is the closest star to the earth. Proxima Centauri-ն երկրին ամենամոտ գտնվող աստղն է։ Proxima Centauri is one of the stars in Alpha Centauri. Proxima Centauri-ն Alpha Centauri-ի աստղերից մեկն է։ It's possible to see Alpha Centauri from the earth. Հնարավոր է տեսնել Alpha Centauri-ն երկրից։ Հիմա փորձենք յուրաքանչյուրը գտնել տեքստում։ Առաջինը, Alpha Centauri is composed of 3 stars. Տեսեք, հենց առաջին նախադասությունը Alpha Centauri is a triple star system. Այսինքն Alpha Centauri-ն եռակի աստղային համակարգ է։ Ստացվում է, որ A-ը ճիշտ էր։ Անցանք B-ին. Proxima Centauri is the closest star to the earth. Proxima Centauri-ն ամենամոտ աստղն է երկրին։ Տեսեք, հենց երկրորդ նախադասությունը կարող ենք երկրորդ տողի կեսից կարդալ։ Proxima Centauri, which is the nearest star to the earth, expect of course for the sun. Այսինքն, երկրին ամենամոտ գտնվող աստղը արևն է, ոչ թե Proxima Centauri-ն։ Սխալը գտանք։ Այսինքն, մեր պատասխանը B-ն է, որովհետև մեզնից պահանջում էր գտնել պատասխան, որը ճիշտ չէ, բայց համենայն դեպս կարդանք մյուսները և մյուսները նույնպես գտնենք մեր տեքստում։ Proxima Centauri is one of the stars in Alpha Centauri. Proxima Centauri-ն Alpha Centauri-ի աստղերից մեկն է, ճիշտ է, խնդրեմ կարող ենք գտնել։ Հենց առաջին տողում երկրորդ նախադասությունը. One of the 3 stars in Alpha Centauri is Proxima Centauri. Alpha Centauri-ի 3 աստղերից մեկը Proxima Centauri-ն է։ Եվ չորրորդը, it's possible to see Alpha Centauri from the earth. Վերջում էինք հենց կարդացել դրա մասին։ Խնդրեմ 12-րդ տողում։ Alpha Centauri can be easily seen in the night sky without a telescope from certain parts of the earth. Այսինքն սա էլ էր ճիշտ։ Մեր պատասխանը B-ն է վերջնական։ Հաջորդը երրորդ հարցը. The word comes in line 3. Could be best or could best be replaced by. Comes բառը, որ երրորդ տողում է, կարող է լավագույնս փոխարինվել։ Travels, ճամփորդում է, is derived, ստացված է, is directed, ուղղված է, visits, այցելում է։ Հիմա գտնենք դա, որպեսզի ավելի լավ հասկանանք։ Խնդրեմ։ The name Proxima comes from a Latin word which means close. Proxima բառը գալիս է լատինական բառից, որը նշանակում է մոտ։ Այսինքն գալիս է comes։ Այլ կերպ կարող ենք ասել is derived, այսինքն ստացվում է։ Այս դեպքում էլ ճիշտ պատասխանը B-ն է։ Հետո չորրորդը. The expression interstellar distances in line 6 is. Միջաստղային հեռավորություններ արտահայտությունը 6-րդ տողում։ Ինչն է։ Distances between stars, հեռավորությունները աստղերի միջև, distances between the earth and various stars, երկրի և բազմազան աստղերի միջև հեռավորությունը, distances measured by the speed of light, լույսի արագությամբ չափված հեռավորությունները, distances from the sun to each of the planets including the earth. Արևից դեպի
յուրաքանչյուր մոլորակ ներառված երկիրը, հեռավորությունները։ Իհարկե ճիշտ պատասխանը A-ն է, որովհետև միջաստղային հեռավորություններ, նույն ինքը interstellar distances բառը նշանակում է distances between stars, այսինքն աստղերի միջև հեռավորությունները։ Եվ հինգերորդը, it can be inferred from the text that if a person is left in one of today's spacecraft, he or she would arrive at Alpha Centauri. Տեքստից կարելի է եզրակացնել, որ մարդը, ով այսօրվա կամ ժամանակակից տիեզերանավում է, թողնված, կարող է ժամանել Alpha Centauri. Within this lifetime, այս կյանքի ժամանակահատվածում, within the next lifetime, հաջորդ կյանքի ժամանակահատվածում, within 10 lifetimes, 10 կյանքի ժամանակահատվածում, after more than 10 lifetimes, ավելին քան 10 կյանքի ժամանակահատվածում։ Խնդրեմ, հիմա գտնենք այդ հատվածը տեքստում։ Յոթերորդ տողից կարդանք. A person traveling in a modern spacecraft would not arrive at Proxima Centauri within this lifetime or the next or even 10 lifetimes because the distance is so great. Հետևաբար, վերջին տողը նշարություն դարձրեք, or even 10 lifetimes, այսինքն չի կարող ժամանել անգամ 10 կյանքի ժամանակահատվածում, հետևաբար ճիշտ պատասխանը D-ն է, after more than 10 lifetimes, ավելին քան 10 կյանքի ժամանակահատվածից հետո։ Խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, արդյոք մատչելի է, հասկանալի է բացատրվում այս շտեմարանային առաջադրանքները, որովհետև առաջադրանքները շատ են և նույն առաջադրանքին երկրորդ անգամ պարզապես ժամանակային սղության առումով չեմ կարող անդրադառնալ։